Տառացիորեն 3 օր առաջ Նիկոլի հանձնարարությամբ ձայներ փոշիացրած հատուկ հանձնարարություններ կատարողը նոր հանձնարարություն է ստացել։ Սիրելի հայրենակիցներ, կգուշակե՞ք այս անգամ թե ումից։ Շատ անսպասելի հանձնարարական է։ Քանի որ հանձնարարություն կատարողի մոտ արդեն խասյաթ է հանձնարարություն կատարելը, հիմա փորձում է դվայնոյ հանձնարարության տակից դուրս գալ։ Մի կողմից Նիկոլի, մյուս կողմից Վիկտոր Սողոմոնյանի հանձնարարածի։ Այո, խոսքը Արցախը ծախած դավաճան Նիկոլի հատուկ հանձնարարություններ կատարող Էդմոնի մասին է, ով կոֆե խմելով բարեհաջող հետևում էր արցախահայության ցեղասպանությանը և պարտակում այդ մարդկության դեմ ուղղված հանցագործությունը։ Էն նույն Էդմոնի, ում աղդամցի Ալենն ասում էր՝ քաղաքական տրյապկա։ Էն նույն Էդմոնի, որն ամեն ինչ ուզում է անել, որ հանկարծ իրեն մոռացության չմատնեն։ Դե եթե չի ուզում մոռացության մատնվել, ես էլ կհիշեցնեմ։ Հիշեք, ինչպես էր Նիկոլի մոտ աշխատելով անում ամեն ինչ, որպեսզի արցախահայության ինստիտուցիոնալ ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում վերացնի։ Անդադար ասում եմ՝ հատուկ հանձնարարություն, հատուկ հանձնակատար, իրականում ընդամենը սուրհանդակ, էն էլ չկայացած սուրհանդակ։ Դե ինչ, Էդմոն, քաղաքական փոշի էիր, քաղաքական փոշի էլ մնալու ես։